Այս օրցաներ վիճակում գտնվող 9 բուժարու ռուս խաղապահների ուղեկցությամբ եւ շտապօգնության մեքենայով Արցախից տեղափոխվել է Հայաստանի մասնագիտացված բժշկական կենտրոններ։ Զուտ հումանիտար այդ փաստը ադրբեջանական քարոշչա մեքենան լայն լուսաբանել ու ներկայացրել է որպես փակ միջանցքով Արցախի բնակչության ազատ տեղաշարժի ապացույց, թե ինչ է կատարվել իրականում, պատմում են առողջապահության ոլորտի պատասխանատունները։ Կապի մեջ են եղել բուժակների վարորդների հետ, Հակարի կամուրջի մոտ կանգնել են իհարկե թուրք սահմանապահները, ստուգել են մեր բուժառուների, ինչպես նաև բուժանձնակազմի բոլորի անձնագրերը, ինչպես նաև ավտոմեքենաները շտապօգնության մոտ 10-15 րոպեի չափի իրենք մնացել են, ամբողջությամբ ստուգվել են։ Հաշվի առնելով, որ ապրիլի 29-ից ադրբեջանական կողմի հարուցած խոչընդոտների պատճառով դադարեցված են Կարմիր խաչի միջազգային կոմիտեի կողմից Արցախի բուժառուների տեղափոխությունները Հայաստան, ինչի հետևանքով առ այսօր արդեն 30 բուժառու զրկվել է տեղափոխման հնարավորությունից, արցախյան կողմը ստիպված է եղել դիմել ռուս խաղապահների աջակցությանը և հրատապ կարիք ունեցող հիվաններին տեղափոխել հայաստանյան բուժհիմնարկներ նրանց կյանքը փրկելու համար։ Եվս 21 բուժառու այս պահին սպասում են տեղափոխվելու համար։ Իդեպ, Հակարիի կամրջի մոտ ադրբեջանցիները շտապօգնության կազմին կանգնեցրել են նաև հետդարձի ճանապարհին։ Նույնն էլ վերադարձը, այժմ սպասում ենք բրիգադների 2 մեքենաների վերադարձին, նորից նույն ձևի իրանք կապնվեցին, ասացին, որ նորից կամրջի մոտ թուրք սահմանապահները էլի անձնագրերը ստուգել են, ավտոմեքենաների մեջ ամբողջությամբ նկարահանել են, ստուգել են և արդեն իրենք ճանապարհվել են, սպասում ենք իրենց վերադարձին։ Նախքան այսօրվա դեպքը շրջափակման ամբողջ ընթացքում Ադրբեջանը միայն մեկ անգամ էր թույլատրել, որ Արցախի շտապօգնության մեքենան բուժառուներ տեղափոխի Հայաստան։ Լիլիթ Նազարյանն ասում է, շտապօգնության մեքենաների համար պետք է միջանցքը բաց լինի, ուշացումը կարող է անդառնալի հետևանքների հանգեցնել։ Եթե ստացվի, որ շտապօգնությունը հաճախակի մեր հիվանդներին շուտապույտ տեղափոխի Հայաստանի Հանրապետություն, շատ լավ կլինի, որովհետև բացի այստեղ հանրապետական հիվանդանոցում գտնվող հիվանդները, ինչպես նաև Շուշիի շրջանի գյուղերը, Մեծշեն, Եղծահող, Հինշեն, այնտեղ չէ, որ մեծ բնակչություն կա և իրենք նույնպես շտապօգնության կարիք ունեն, իսկ ինչ այս բլակադան, որ կար այդ գյուղերում, այդ շրջաններում, որ հիվանդները Արցախի առողջապահության նախարարությունը հայտարարել է, որ խիստ կարևոր է օր առաջ վերականգնվեն Կարմիր խաչի միջազգային կոմիտեի կողմից իրականացվող հիվանդների և դեղորայքի հումանիտար փոխադրումները, առանց ադրբեջանցիների կողմից որևէ խոչընդոտի և հսկողական միջամտության։ Դա անհրաժեշտ պայման է Արցախի առողջապահության համակարգի արդյունավետ գործունեության համար։ Անիավանեսյան, Արտավազ Գրիգորյան, Օրլեատվական։